Այս տարի հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրը քաղաքի բոլոր մանկապարտեզներում նշվեց առավել հանդիսավոր, հետաքրքիր ու գունեղ, որովհետև բազմազան էին երեխաների համար պատրաստված անակնկալներն ու նվերները։ Այդ ամենից անմասն չէր մնացել Ալավերդու քաղաքապետի թեկնածու Կարեն Փարեմուզյանը, ով հոգացել էր տոնական օրվա յուրաքանչյուր մանրուքի համար։ Համարվեց մանկապարտեզի փոքրիկները ողջունեցին Կարեն Փարեմուզյանին, ապա նրան հանձնեցին թղթին գրված իրենց ցանկությունները, որոնք Կարեն Փարեմուզյանի ինտերվելու դեպքում կցանկանային իրականացած տեսնել։ Պաշտպանեցուք մեր իրավունքները և հաշվի արեք մեր կարծիքները, չէ որ ապական մերն է լինելու, այս երկրիտերը մենք ենք դառնալու։ Երեխան ունի մեծանալու իրավունք։ Երեխան ունի կյանքի իրավունք։ Մանկապարտեզի սաներն իրենց ծնողների ու դաստիարակների հետ պատրաստվում են Վանաձորի մանկատուն այցելությանը։ Ալավերդու քաղաքապետի թեկնածու Կարեն Փարեմուզյանը ողջունում է այս նախաձեռնությունը։ Ես կուզեի հանձնել ծնողներին մի փոքրիկ գումար, որ փոքրի ձեզ ճանապարհացածին մեկ էլ փոքրիկ նվեր մանկական երեխաների համար։ Մենք պաշտպանում ենք իրան, Հիակով նրակիստենք, որովհետև գիտենք ինքը աշխատող մարդը, քաղաքի համար ինչ որ փոփոխություն է անպայման կանի։ Տոնական օրվա անակնկալներով քաղաքապետի թեկնածու Կարեն Փարեմուզյանը հյուրընկալվում է նաև Սարահարթ թաղամասի մյուս համար 4 մանկապարտեզում։ Երջանիկ եք, անամ երկիրելի ձեր գլխի։ Երեխեք ջան, շնորհավոր, բոլորս իրար հետ։ Շնորհավոր։ Երեխաներին անմոռաց պահեր են պարգևում մուլտֆիլմերի սիրելի հերոսները։ Տոնական օրը լիարժեք է դարձնում այդքան շատ սիրված քաղցրավենիքի ու պաղպաղակի հյուրասիրությունը։ Երեխաներին էս վերջի տարիները շատ կարևորում են, շատ գովել է յուրաքանչյուր առաջին հերթին, ասեմ, մոր։ Երկրորդը մանկավարժի համար շատ կարևորում ենք, շատ գովելի է, ունեն բավականին լուրջ ակնկալիքներ, չգիտեմ, փայփայում ենք հույսեր, որ կկարողանանք ինչ-որ ակնկալիքներով լցված ապրենք։ Ես մեծ հույսեր եմ կապում, համոզված եմ, որ Կարեն Փարեմուզյանի ընտրվելու դեպքում մեր քաղաքը ավելի կգեղեցկանա, ավելի կբարգավաճի։ Մենք հույս ունենք և շատ ուրախ ենք թեկնածուի հետ։ Եվ նաև ուզում եմ ասեմ, որ մեր ողջ կոլեկտիվը, ծնողները, միահամուր և մեր շրջապատում ընտանյոք հանդերձ մենք մեր ձայնը տալու ենք Կարեն Փարեմուզյանին։ Ստանահին գյուղական թաղամասի մանկապարտեզում քաղաքապետի թեկնածու Կարեն Փարեմուզյանը նախ շնորհավորեց փոքրիկներին իրենց օրվա արթիվ, ապա երեխաներին ժպիտներ ու բարձր տրամադրություն պարգևեցին մուլտերոսները։ Տնօրենի ուղեկցությամբ քաղաքապետի թեկնածուն շրջեց մանկապարտեզի խմբասենյակներում, ծանոթացավ խնդիրներին։ Ես ուրախ եմ, որ այսօրվա օրով մեր երեխաներին այցելեցին, հատկապես ապագա քաղաքապետ Կարեն Փարեմուզյանը, որը մեզ հույս ու հավատ է ներշնչում իր ապագա աշխատանքով, իր ծրագրով, և հույս ունենք, որ մեր երեխաները վաղը չէ մյուս օրը արդեն կհաճախեն ավելի բարեկարգ ու սիրուն մանկապարտեզ։ Կարեն Փարեմուզյանն այցելեց նաև Ջրավազան թաղամասի մանկապարտեզ, իր մանկության կրթօջախում տրամադրությունը բարձր է, ընդունելությունը ջերմ։ Շնորհավորում ենք փոքրիկների երեխաների պաշտպանության տոնի արդիվ, ապրամ երեխաների իմ հարազատ մանկապարտեզը ասպել եմ ես նախակրթարը մնացել իմ ուսուցիչը, որ իմ մանկապարտեզի ուսուցիչը, որ շատ սիրել եմ միշտ ու միշտ հետ կապված եմ ես։ Շատ ուրախ եմ և հպարտանում եմ, որ իմ սանիկը Կարեն Փարեմուզյանը դրել է իր թեկնածությունը քաղաքապետի համար, անչափ ուրախ եմ,
մենք շատ գոհ ենք, ինքը եղել է եւ իմ խմբի երեխա եւ իր երեխաներն են եղել ինձ մոտ։ Հիմա հույսով եմ թորնիկն էլ կգա։ Մեր փոքրիկներին ցանկանում եմ անամբ երկիր պայծառ։ Այ հիմա որ դուք տեսնում եք երեխաները ինչ լավ ուրախ տրամադրությամբ են, թողեք լավ տրամադրությունը ամբողջ կյանքում նրանց ուղեկից լինի։ Ուզում եմ իմ անունից եւ բոլոր Ալավերդիների անունից ցանկանալ, որ իսկապես Ալավերդին ունենա Կարեն Փարեմուսյանին նման արժանի քաղաքապետ։ Ցանկանում եմ նրան հաջողություն այդ գործում։ Ես հուսով եմ, որ նա կընտրվի քաղաքապետի պաշտոնում, մենք բոլորս վստահելու ենք մեր քվեները պարոն Փարեմուսյանին։ Հարգանք է վայելում բոլոր այն կոլեկտիվներում, որոնք ինքը ղեկավարել է։ Գիտենք, որ ինքը հասկանում է աշխատավորի խնդիրները, եւ հուսով ենք, որ նույն կերպ նա կմոտենա քաղաքապետանի ենթակայության հիմնարկներին, իսկ այստեղ խնդիրները բազմաթիվ են ու բազմաբնույթ։ Գիտենք, որ բոլոր խնդիրները լուծում կստանան։ Հունիս Մեկյան տրամադրություն է թևածում ամբողջ քաղաքում, մանկապարտեզների բակերը լեփլեցուն են, տոնական տրամադրությունը վարակել է բոլորին։ Շատ շնորհակալ ենք քաղաքապետի տեղնածու Կարեն Փարեմուսյանից այսպիսի գեղեցիկ միջոցառում կազմակերպելու համար, մեր հաստատության երեխաների համար։ Կարեն Փարեմուսյանը, լինելով այն անձը, ինքը միշտ ուշադրության կենտրոնում կպահի նախադպրոցական կրթությունը առհասարակ, չէ՞ որ հենց առաջին կրթական օղակն է նախադպրոցական հիմնարկները, եւ ընդհանրապես շատ նուրբ կրթական օջախ է այն, եւ ինձ թվում է, հավատացած եմ եւ վստահ, որ սա շարունակական բնույթ կլինի եւ ուշադրության կենտրոնում կլինեն անպայման նախադպրոցական հիմնարկները։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը Ալավերդու քաղաքապետի թեկնածու Կարեն Փարեմուսյանն ավարտեց Սանահին կայարանի մանկապարտեզ այցելությամբ։ Իրենց օրը փոքրիկները տոնում են գեղեցիկ ու հարմարավետ Բաքում, որտեղ Կարեն Փարեմուսյանի աջակցությամբ վերջերս են բարեկարգման աշխատանքներ կատարվել։ Գոհ ենք Պարոն Փարեմուսյանից, պաշտպանել է երեխաների ապահովությունը, ճոճանակներ աբերել, ամեն ինչ մեզ համար անել, որպես երեխեքի համար լավ լինի։